Արևցեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի նշանավոր զավակները. Ստեփանագերդի Թումանյան փողոցի նորագույն բազմապանակարան շենքերուն մեջ կահավորման աշխատանքներ կընթանան։ Արտնացում հոգևոր լեդարկյայան խորաքիրով սեմինար։ Ճանաչենք Արեմադյան Հայաստանի պատմական վայրերը։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր պետք չէ կնքվի։ Վանի մեջ տեղի ունենա դեղական արդատրանքի ցուցահանդես տոնավաճար։ Աջակցին Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության։ Համբարձում Լիմոնջանը ձնաձի 1768 թվականին Կոստանդու Բոլիսի մեջ։ Հայ երգահան, երաժշտակետ, նոր հայկական ցայնագրության հիմնադիրն է։ Համբարձում Լիմոնջանը եկած այն համոզմունքին, որ դիրացուներու անդաշակ կատարումներով ազգային հոգևոր երգը և հատկապես ծանր եղանակները կենթարկվին աղավաղումներու և շրջապատի օդար ազդեցություններու։ Լիմոնջանն իբրևս ստեղծված իր օղութենեն դուրս գալու ելքը դաձե, որ գործված խազերու փոխարեն պետք է ստեղծել հայկական նոտագրության նոր համակարգ։ Գցերնարգի հայկական նոտագրությանը ստեղծում հետևելով եվրոպական ցայնագրության։ 1813 թվականին աշխարհին հայտնի դարձավ Լիմոնջանի ցայնագրությունը։ Սկսած 19-րդ դարեն այն նոտագրությամբ կիրառված են բադարակը, շարակնոցը, ժամաքիրքը, իսկ 20-րդ դարի սկիզբեն կիրառված և կազմված են նաև ժողովրդական ու գուսանական, ազգային հայրենասիրական և քաղաքային երգերու այլ և այլ ժողովածուներ, կորձիկային նվագներու հավաքածուներ։ Լիմոնջանի նոտագրության համագարկը այսօր էլ կբաբանե իր կորձնական նշանակությունը։ Ստեփանագերդի Թումանյան փողոցը գառուցված նոր բնակելի բազմապնակարան շենքերուն մեջ կիրականացվի գահավորման աշխատանքներ։ Այս մասին խոսած է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության մամուլի պատասխանատու Մարտա Դանիելյանը։ Թումանյան փողոցի գառուցված բնակելի շենքը փակացած է 108 բնակարան է, 92 իսկ 18-ը 3 սենյակ է փակացած են։ Նույն փողոցը նախկին շինություներու կոմբինատի տարածքին գառուցված բնակելի շենքը 153 բնակարան ունի, որ մեջ 31-ը գլա, 2, 94-ը 3, իսկ 28-ը 4 սենյակ է։ Բազմապնակարան շենքերը կգառուցվին Հայաստան համահայկական հիմնադրամի հովանավորությամբ։ Քարավան ՍԲ և Ջանշին ՓԲ ընկերություններու կողմ է, նշած է Մարտա Դանիելյանը։ Ինչպես հայտնած է Արցախ Հանրապետության բնակարանային հարցերու կոմիտեն, արդեն բնակարաններ դրամատրված են Շուշի և Հադրութ քաղաքներեն տեղահանված և զոհված ազատամարտիկներու ընտանիքներուն, բազմազավակ ընտանիքներուն և այլ շահառուներուն։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Արմեն Խաչատրյանը Արեմադյան Հայաստանի Երևանյան քրասենյակին մեջ հանդիպում ունեցավ շարք մի քաղաքացիներու հետ։ Սեմինար արտնացում հոգևոր լեդարկյայեն խորաքիրով։ Սեմինարի նպատակները նվազեցնել անհանգստությունը, սովորել օգնություն խնդրել և ոչ ըսել, միջանցնային հարաբերություններ, ազատ ֆինանսիալ իգաբանկներեն, բարելավել ինքնակնահատականը, սեփական անձի հանդեպ վստահության ցերկերում, ամրապնդել իմունային համակարգը, ծանոթանալ համընդհանուր օրենքներուն, որոնք կգործեն մեր վրա։ Արեմադյան Հայաստանի Կեսարիայի 2000-ամյա Թալաս բնակավայրը իր մզգիտներով, եկեղեցիներով, առանձնադուներով, իջևանադուներով և հինավուրց քարեդուներով կմիավորե դարբեր մշակույթներ։ Թալասը, որը պատմության մեջ բազմաթիվ քաղաքագրթություններու և դարբեր մշակույթներու յուրահատուկ խաչմերուկ է, այսօր կշարունակե կենդանի բահելանցյալի հետքերը և իր այցելուներուն կտեղափոխե պատմական ճանապարհորդություն։ Այսօր Քավարը, որը ուշադրություն կգրավե իր նեղ փողոցներով, բարձր բարիստներով, քարեդուներով ու պատմական շինություններով, ունի աշխույժ հասարակական կյանք, որը կգրավե դեղացի ոդար երկրացի զբոսաշրջիկներուն։ Հարգելի հայրենագիտներ, այցելեք մեր պատմական հայրենիք և ծանոթացեք քեղադեսիլ վայրերուն։ Արցախ վերադառնալը մեզի համար ինքնանպատակ չէ, հիմնական նպատակը Հայաստանի ապականն է։ Այս մասին տեղահանված արցախցիներու փողոքի ցույցի ժամանակ լրագրողներու հետ զրույցի ժամանակ ասաց է հանուն Հադրութի ՀԳ նախակար Լևոն Հայրյանը։ Անդրադառնալով Ադրբեջանի հետ հնարավոր խաղաղության պայմանագիր կնքելուն, ան ասավ. «Հայաստանի իշխանությունը չի գիտեր ինչ կուզե, ինչ խաղաղության պայմանագիր կգնքե. Եթե պատերազմ չհայտարարված Ադրբեջանի կամ Հայաստանի կողմէ, ինչ խաղաղության պայմանագրի մասին կխոսինք. Այդ պայմանագիրը պետք չէ կնքվի, որովհետև այդ պայմանագիր չէ, այդ նույն կապիտուլացիայի շարունակությունն է»։ Ինչ կվերապերվի Շուշիի հռչակագիրին, Լևոն Հայրյանը ասավ. «Մենք պետք է հայտարարենք, որ Շուշիի հռչակագիրը քոյություն չունի և պետք չէ ունենա մեզի համար. Նույնը պետք է հայտարարենք նոյեմբերի 9-ի թուղթի մասին»։ Նշենք, որ Արցախին տեղահանված բնակիչները փողոքի ցույց իրականացուցած են, պահանջելով իրենց փախստականի գարքավիճակ տալ, քանի որ այլ ելք չեն տեսներ։
Արեմադյան Հայաստանի Բանկի հաշվի մեջ տեղական արդատրանքներ ու հուշանվերներ ու դոնավաճար իր այցելուներուն կներկայացնե փետրվարի 25-ին մարտի 6-ը OSB Expo ցուցասրահի եւ կոնգրես կենտրոնին մեջ։ Դոնավաճարին որտեղ 81 նահանգներ են 100-ը ավելի ընկերություններ կփանան իրենց տեղավարները, վանեցիներուն եւ մյուս հյուրերուն կներկայացվի Արեմադյան Հայաստանի դարբեր շրջաններեն փերված դարադեսակ համեր։ Դեղի կունենա նաեւ երեխաներու համար նախադեսված միջոցառումներ։ Գնահատեսվի մոտ 50,000 այցելու։ Հարգելի հայրենագիտներ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը կշարունակե իր ազգել ցեզ մեր հայրենիքի եւ անոր սահմաններեն դուրս տեղի ունեցող քաղաքական, հասարակական եւ մշակութային իրադարձություններու մասին։ Բարբերաբար կներկայացնե եւ գլուսափանե մեր հազարամյակներու պատմության հարուստ մշակույթը։ Արեմադյան Հայաստանի մասին ուրիշ որտեղ են կարող եք ստանալ այսքան հարուստ տեղեկություն, եթե ոչ մեր հեռուստադեսուտեն են եւ գայքեն։ Ուրեմն եկեք միասին ապահովենք Western Armenia TV-ի մշտական եթերն ու երկար կյանքը, որու համար անհրաժեշտ է ցերաչակցությունն ու մեր բոլորիս համախմբվածությունը։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախադեսած ենք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Շուշիի ստեղծագործությունը։Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։